Det där har man redan hans stan. Men... Det lär värt att tro, Susanne. Vad lär väl du? Det kan jag skicka. Var du kvar? Var är vi, Marti? Vansäck. Loving Palace. Du kvar, Vansäck. Love. Ama hiç lava? Lava, balis lava. Ayrıca lava? Çem asınım gammı kitsirim. Es von so şut es ekel, ha? Ekelim ben versinem gınam. Patraslamık David Can. Ha. Kiç mınat? Ama hiç normal, ha? Normal, normal. Farkasın. Ես դուրս կամ ծխեմ, հա չեմ խանգարի ձեզ։ Լավ, լավ, դայիտ։ Մի բան ասեիր գոնե։ Լավ էլի Ալլա սրտովս գնա, հա։ Ինչ տեսակ մարդ ես դու, Սուսան։ Ալլա դու էլ իմ տեղը լինեիր, դու էլ նույն բանը կանեիր։ Լավ, վերջացրու։ Չես հասկանում, որ անհանգստանում եմ։ Վախենում եմ։ Նստեմ նայեմ երեխես ինչ անում, հա իր կյանքի հետ։ Որ պատկերացնում եմ երեխա. Ոնց հաստատ աչքիս է երևում։ Չէ, չէ, չի կարող պատահել, ոնց կարա սենց բան լինի, ոնց, չի կարա, չի կարա, հնարավոր չի։ Գնա! Արտակ ի՞նչ ասես։ Գնա ասում եմ, ստեղա։ Արտակ հանգստա, ի՞նչ ասես։ Գնա, գնա ստեղից։ Արտակ մի հատ խոսա հետս, ի՞նչ ա եղել։ Հա? Արտակ։ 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 Արտակ ուշքի արի։ Արտակ։ Արտակ։ Տես։ Հավատս չի գալի, որ երեխա ունի։ Հապալես, մի պաչ է մի հա։ Ես գնում։